Սարգսի տոնը մեր ժողովրդի սիրված տոներից մեկն է եւ Սուրբ Սարգիսը իր վարքով, վարքով նկարագրով ցույց տվեց քրիստոնեության ճշմարտությունը եւ սրբապասվեց։ Եվ մենք որպես քրիստոնյաներ Սուրբ Սարգսի կյանքի օրինակի լավագույն հնարավորություն ունենք իր օրինակի վրա ձևակերպելու մեր կյանքը, մեր ուժը ճիշտ գործադրելու համար, մեր նաև որևէ տեսակի ունեցած կարողությունը ճիշտ տնօրինելու համար, նեղյալներին օգնելու համար, քրիստոնեությունը տարածելու համար։ Եվ Սուրբ Սարգսի տոնը առիթ է, որպեսզի մենք նրա կյանքի օրինակի վրա գնահատենք մեր կյանքը եւ նրա բարեխոսությամբ կազմակերպենք մեր կյանքը։ Եվ նաև աղետ լիդներ Սուրբ Սարգսի նկատմամբ ունեցած պատկերացումների արտահայտությունն է, քանի որ Սուրբ Սարգսի տոնի մասին։ Գիտեմ, որ Սուրբ Սարգիսը եղել է սիրո հովանավորը, մեր սուրբը, ճիշտն ասած, չգիտեմ, ամեն դեպքում այդքան շատ հետաքրքրված չեմ։ Հավատում եք այդ ավանդույթին, այդ աղի բլիթին։ Դե հավատալը գիտեք ոնց, իրական բաներին ենք դժվար հավատում, որ մնաց այդ տիպի, ամեն դեպքում հաճելի տոն է, ինչի՞ չէ։ Ուտում եք աղի բլիթ։ Չէ։ Այս տարի էլ չեք ուտելու։ Չէ։ Իսկ ո՞նց եք նշելու, կամ նշելու եք, թե ոչ։ Ոչ, չեմ նշելու։ Ուղղակի գիտեմ, որ գոյություն ունի ինչ տոնը ու ինչի համար, ամեն դեպքում հաճելի տոն։ Որ այդ շատ անհետաքրքիր տոն է։ Անհետաքրքիր։ Այո, ես չեմ սիրում այդ տոնը։ Ինչու՞։ Ոչ, չեմ սիրում։ Աղի բլիթ չեք ուտում։ Ոչ, իհարկե։ Չեք հավատում տես։ Ոչ, իհարկե։ Հավատում եք ընդհանրապես աղի բլիթի ավանդույթին, ուտելու եք, թե ոչ։ Գիտեմ, որ տենց ավանդույթ կա, բայց ուտելը պարադի պայման չի, ասեմ։ Իսկ ի՞նչ գիտեք տոնի մասին։ Ճիշտ ասած, այս պահին տենց հատուկ չեմ հիշում ինչ ավանդույթ, ուղղակի կանոններ կան այդ ավանդույթի մեջ, գիտեմ, որ ուտում են երիտասարդները, իրենց երազին տեսնում են այն մարդուն, հետո պետք է ամուսնանան։ Այս տարի սպասելու եք այդ անձնավորությանը, այս տոնի։ Ճիշտ ասած, ես ինձ հատուկ ոչ մի տարի չեմ սպասել, ինձ թվում է տենց բաները պետք է պատահական լինեն, ինչքան քիչ ես սպասում, ավելի պատահական ստացվում է։ Այսինքն ճիշտ ժամանակին։ Աղի բլիթ ուտում եք։ Չէ։ Ինչի՞։ Ես չեմ հավատում։ Ուտելու եք աղի։ Չէ, ես էլ չեմ ուտելու։ Ինչի՞։ Ես էլ չեմ հավատում, ճիշտ ասած։ Իսկ տոնի մասին ի՞նչ գիտեք։ Դե որ սիրահարների օրն է, այդ։ Գիտեմ, որ սիրահարների տոնն է։ Առավել մանրամասնորեն չգիտեմ։ Իսկ հավատում եք այդ ավանդույթին, աղի բլիթին։ Ճիշտ ասած, այդքան էլ չէ։ Կերել եք երբևէ։ Հա։ Եվ։ Ոչ մի բան էլ չեմ տեսել։ Կես տարվա հետ ինչ հույսեր եք կապում։ Էլ կապելու չկա։ Ամուսնացած եմ։ Հա։